On chętrumam krzygnął. Մեկը իմանա դուրը։ Ոնց ես տանը չեմ քաշել, պրոստը պաշպանվել եմ։ Իր ես ուզից եղ չէի կարա։ Իմ համար մեկա դիմացինը սպովը, ես մինչը վերջ գնում եմ։ Դու լրիվ չիշտ ես ասում, ինչ պետք ա ես կանում։ Մասոտա ես կեզ սպասում։ Ավետ իմ մոտա։ Եկել եմ իրան տենամ։ Դու գիտես որ։ Ես մենակ մի բան գիտեմ, որ խորիկը կարող է չքայլի։